Այս գիշեր նաև վաղը երեգոյան Սաժես վարժարանի Անտուան Շուերի անվան սրահին մեջ տեղի ունենա Հոփենթմեն Հոյեչըտ Արին Բարախումպի Մանգաբադանեգան ելույթը։ Երեք աշակերտական ելույթի ընթացքին Բարախումպի անդամները ներկայացուցին դարվան ընթացքին իրենց սորված բարերու փունջը։ Բարախումպի այս տարվա ելույթին մասին մանրամասնորեն կանդրադառնանք այժմ քաղարվեստական ղեկավար և Բարուսույց Սկայանե Մածունյանի հետ մեր զրույցով։ Բարի եկա ձեզ, Սկայանե։ Բարև Շիրազ։ Սկայանե, նախ սկսելու համար այս առաջին դարին է գրնալալ 7 տարիներու ընթացքին, որ մանգաբադենական ելույթ կներկայացնի Արին Բարախումպը և ոչ թե մեծերը և փոքրերը միասին, ինչ էր պատճառը, որ խումբը ցևով մը երկու մասի բաժնեք։ Ուրեմն Հոյեչըտ Արին Բարախումպի քանակական աճը վերջին դարիներուն շատ սկալի է բոլորին համար, և երբ այս տարի վերամուտին պետք էր կողմնորոշվեինք, թե ինչ ուղղություն պիտի ստանար մեր այս տարվա աշխատանքը, և քանի որ ամեն տարի Արին Բարախումպը կներկայացնե ձավալուն թեմատիկ ներկայացումներ, և մեծերը պետք է ունենային հերթական իրենց մեծ ներկայացումը, հարմար տեսանք, որ բզդիկները, որոնք արդեն պատրաստ էին ոչ միայն քանակապես, այլ որակապես ներկայացնել իրենց ոչ միայն մեկ տարվա աշխատանքը, այլ աշխատանք, որ դարիներ շարունակ կընթանա իրենց հետ, և մեր հիմնական մեծերու ելույթներուն իրենք առիթը չէին ունենար ամբողջովին ներկայացնելու այդ իրենց կիդելիկները, այս տարի ուրեմն որոշեցինք առիթը դալ բզդիկներուն, և գուզեմ անպայման նշել, որ 115 կամ 120 երեխաներ են Փեմին վրա, իրենք բզդիկներ են, բայց իրենց ըրացկորձը շատ մեծ է։ Բարերը, որ ներկայացուցին երեք աշակերտական ելույթի ընթացքին այսօր և վաղը բնականաբար դարձյալ, ընդհանուր առմամբ ինչ բարեր կներկայացնեք դուք այս տարի։ Ուրեմն մեր հայդակիրը կպահգանա գրեթե ամբողջությամբ հայկական երաժշտություններու վրա հիմնված բարեր է, բացի մեկ լիբանանյան դապկե է, մնացած բոլորը հայկական տարբեր ոճի և տարբեր մշակումներու տասական և ժամանակակից երաժշտություններ են, և նաև բարերու թեմատրությունները ըստ երաժշտություններում բազմազան են։ Ձեր բարերը, Սկայանե, ընդհանուր առմամբ այսքան առաջ Future-ն ևս խոսած ենք այս մասին քանի մը առիթներով, ձեր բարերում մեծամասնությունը անցամ դուք եք հեղինակը այդ բարերուն, որքանով կարևոր է քաղարվեստական ղեկավարի մը գոմե արդատրելը և կրիեյթիվ լալը, ինչպես սկսենք, իր բարերուն մեջ, այսինքն նոր բարեր ներկայացնելը, որ իրեն յուրահատուկ են։ Ես չեմ գրնարսել, որքանով կարևոր է, բայց միայն եթե ես իմ անձիս մասին պիտի խոսիմ և իմ աշխատանքիս, ուրիշ տարբերակ ես չեմ տեսներ, որովհետև այդ բարերը ծնունդն են անշփումին, որ տեղի ունենա երեխաներուն հետ, այսինքն եթե ես գշփվիմ այսօր 8 տարեկան կամ 10 տարեկան երեխային հետ, ես պետք է իր մեջ ներշնչվիմ և իր մեջ է իրենց մեջ է, որ գծնին նորությունները։ Այո։ Կայանե, վաղվան ելույթը մասնավորապար, ուրեմն վաղը նաև երեխաներու միջազգային դոնն է, որ թշպախտապար Լիբանանի մեջ այդքան ալ մեծ շուկով չէ, որ գնշվի, այս առումով մշակույթի և արվեստի հետ շփումը երեխայի համար որքանով կարևոր կնկատեք դուք։ Շատ կարևոր, որովհետև լա հաստիարակություն ասկային մշակույթով կամ արվեստի ոևէ մեկ բնակավարին հետ մոդեն շփվելով երեխան կսորվի քեղեցիկի հետ շփվիլ և քեղեցիկը ճամպա կփանա թեպի ազատություն, այսինքն ան երեխան, որ կհասկնա, որ իր ըսկացումները կարելի է տնել Փեմի վրա և քեղեցիկ ձևով արդահայտել, այդ երեխան կգարձեմ, որ գրլա քաչ մարդ և պաշտպանվելու խնդիր չունեն արաբակային։ Իսկ ինչ կրնագսել բարողներու գարկաբահության մասին, այսինքն 120 երեխայի մասին է այստեղ խոսքը, նաև բադանիներու, և երեք Փեմի վրա բավական գարկաբահ էին և Փեմի գողքին, որքանով փորձերու ընթացքին ևս այսպես գարկաբահ են բարողները, և ինչու համար այդ մեկ արդյոք։ Գիտեք, խստությունը իր դեղ ունի անշուշտ, բայց ես կգարձեմ, որ քանի որ մեր երեխաները շատ լավ կհասկնան իրենց ուսերուն թրված բարդականությունը և շատ բադասխանադու են իրենք ընդհանրապես, և կհասկնան իրենց կպացադրվի, որ խումբը, թեկուզ իրենք 8 կամ 9 տարբեր դարիքային խումբերով կաշխատին դարվան ընթացքին, բայց երբ ելույթին այդ բոլոր խումբերը կմիանան, շատ լավ կհասկնան, որ պետք է բոլորը լավը լան, բոլորը իրար օգնեն, և առավել ևս պետք է օգնեն աշխատողները, այսինքն Բարուսույցը, Բարուսույցին օգնականները և վարչական գազմին, իրենք պիտի փորձեն իրենց գարերին ընել, և կվստահեցնեմ ձեզի, որ անակնկալ ինձի համար նաև, որ երեխաներուն հետ աշխատիլը կբարձվի, որ ավելի ծյուրին է բոլոր տեսակետներով, քան մեծերու հետ։
Կայանը մեր ագենտիրները գրնալալ նկատեցին ասկակրական բարմներ, որ անցավ։ Անցյալ տարի Հայաստանեն ունեիք դուք հատուկ մարզիչմը, մասնակետմը, որ հետևեցավ այդ բարերուն, սակայն մեծերն է, որ անցյալ տարի բարեցին այդ հայկական ավանդական բարերը, այս տարի 3 բար տեսանք, որ փոքրերը բարեցին, արդյոք նույնպես թյուրին եղավ փոքրերուն սորվեցնելը, եւ գգարձեք, որ աբակային գրնանք լավ բարողներ ունենալ, երբ սկսին այս տարիքեն այդպիսի բարեր բարել։ Շիրաշ չեմ գիտեր, եթե գիշես անցած տարի հոս մեր հարցազրույցի ադեն ես նշեցի, որ հավանաբար մենք ամեն տարի փախտ չունենանք Բարոն Գագի Կինոսյանը հյուրընկալելու մեր մեջ, բայց գվստահեցնեմ, որ գշարունակվին ասկակրական բարերը ուսուցումը Արին Բարախումպեն ներս, եւ բզդիկներուն մանավանդ դղոց այս տարվա զարմանալի կամ շատ ուրախալի երևույթը, որ մեր բզդիկ տղաները 10-11 տարեկան արդեն 3 ասկակրական բարի գդիրաբեդեն, եւ շատ մեծ հաջիկով գբարեն, գգադարեն այդ բարերը, եւ շատ լավ նաեւ սկսած են երաժշտության, հայկական երաժշտության հետ հաղորդակցվել։ Այո, իսկ վերջապես ինչ խոսք ուզեք ուղղել նախձեր բարողներուն այսօրվա ելույթին ընդառաջ։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնել բզդիկներուն առաջին հերթին եւ անպայման իրենց ծնողներուն առաջին հերթին վստահության համար, որովհետեւ անդամներ ունինք, որ 6-7-րդ դարին է, որ իմ հետս իմ գողքին են, եւ ինձի համար շատ մեծ բան կնշանակի այդ մեկը, եւ նաեւ շնորհակալություն կուզեմ հայտնել Հոփեն Հոյեջետի գետրոնական վարչության իրենց բոլոր բաժանումներով, որոնք միշտ ցադար կգենան եւ կմասնակցին բոլոր ստեղծագործական աշխատանքին իրենց քաջալերանքով։ Շնորհակալություն, մի հայտնենք քեզ Կայանե Մածունյան, Բարոխումբի քե արվեստական ղեկավար եւ բարուսույց եւ հաջողություն ցերելույթներուն համար։ Շնորհակալություն։